Armen Tejoyan Echmiadznits. Ինչ երկենք լսում? Երկելու եմ հորինարը եւ նույնում եմ բոլոր սիրահարված զույգերին։ Բավոդար դեմ գրանը, ոչապ կամ լեբվինեմ, ոչապ կամ լեբվինեմ, ոչապ կամ լեբվինեմ, բավոդար դեմ գրանը, ոչապ կամ լեբվինեմ, ոչապ կամ լեբվինեմ, ոչապ կամ լեբվինեմ, հույնարը հույնար հույնարը վայ, նարը նար նարի նաման, հույնարը հույնար հույնարը վայ, նարը նար նարի նաման, գովան գովան դամայա Gasto bagren govande, hordno bagren govande, hordno bagren govande, govand govanda meya. Gasto bagren govande, hordno bagren govande, hordno bagren govande. Hoynara hoynar hoynar evay, nara nar nari naman. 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 Շնորհակալություն։ Քեզ նույնպես շնորհակալություն Արմեն, եւ այսպես 20 միավորին գումարվում է։ Գումարվում է առաջին 5-ը տեսանք, երկրորդ 5-ը 10, 22 միավոր, 42 միավոր։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, ճիշտ ասած ես շնորհավորում եմ, բայց Արմենը այսօր վատ երգեց։ Ես կցանկանամ պատարող չեմ, հիվանդում շատ վատ արող չես երևում, ես կցանկանամ մյուս անգամ շատ բարձր երգես։ Շնորհակալություն եմ հայտնի ձեզանից, պարոն Կարապետյան, եւ սիրելի ժյուրիներ ձեզանից։ Շնորհակալություն Արմեն, քեզ նույնպես։